Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ, 21 թիվի եթերում իր աշխատանքը սկսում է Ձինայդ նախագիծը եւ Հակոբովնան հերթական անգամ ձեզ համար նախապատրաստել է բացառիկ թողարկում եւ ինչպես միշտ շատ հեռուստադիտողների խնդրանքով նորից անդրադառնալու եմ սպորտ աշխարհին։ Ունեմ շատ սպասված հյուր, բայց նրա մասին րոպեներ անց, որովհետեւ ըստ ֆորմատի շնորհավորում եմ օրվա բոլոր հոբելյարներին լավագույն բարեմաղթանքներով, առողջ լավ մարդկանց շրջապատում, Աստծո օրհնությամբ եւ իհարկե 21 թիվի հետ։ Հատուկ ձեզ համար տեսահոլովակ, որից հետո վերադառնում ենք տաղավար եւ անցնում ենք բուն թեմային։ Մեկը մեկից սիրուն խոսքերը սրտիս, տալիս եմ իմ սիրուն, որ մնա կողքիս։ Մեկը մեկից սիրուն օրեր են կյանքիս, ախ ոնց է քեզ սիրում սիրտս ու հոգիս։ Օրը սկիզբ է առնում էդ քո բարևով, քեզ սիրում եմ սրտով, այլ ոչ բառերով։ Կյանք չկա, կյանք չկա, առանց էս աղջկա, հենց տեսա, սիրեցի, աչերն էս աղջկա։ Կյանք չկա, կյանք չկա, առանց էս աղջկա, հենց տեսա, սիրեցի, աչերն էս աղջկա։ Օրեցօր իմ բախտին երանի կտամ, քո սրտում թե սերս տեղանի կտամ։ Օրեցօր իմ կյանքին նոր գույներ եկան, ոնց եղավ, որ երկու սիրտ իրար գտան։ Օրը սկիզբ է առնում էդ քո բարևով, քեզ սիրում եմ սրտով, այլ ոչ բառերով։ Կյանք չկա, կյանք չկա, առանց էս աղջկա, հենց տեսա, սիրեցի, աչերն էս աղջկա։ Կյանք չկա, կյանք չկա, առանց էս աղջկա, հենց տեսա, սիրեցի, աչերն էս աղջկա։ Կյանք չկա, կյանք չկա, առանց էս աղջկա, հենց տեսա, սիրեցի, աչերն էս աղջկա։ Կյանք չկա, կյանք չկա, առանց էս աղջկա, հենց տեսա, սիրեցի, աչերն էս աղջկա։ Աղջկա։ Դե ինչ, 21 թիվի եթերում իր աշխատանքը սկսել է, ընթացքի մեջ պահպանում է Ձինայդ նախագիծը եւ ըստ ֆորմատի ես առաջարկում եմ տեսանյութ, որը լի է հաղթանակներով, էմոցիաներով եւ կարող եմ ասել, որ տեսանյութի սիմպատիչնի ընկերս արդեն ինձ մոտ տաղավարում է։ Ում մասն է խոսքը, կիմանաք հենց հիմա։ На порядок выше и сверли своим кредом. Головы на перекос, не налегай на лавандос. Для паразита дихлофос, корыто разбито при накросах. Потайной бабос, цени себя, а не закосы. На вопрос любой ответом будет никогда не. Դե ինչ, Ինչ ես վստահ եմ, դուք արդեն մոտ եք նստել, ձայնը բարձրացրել եք, որովհետև Հակոբովնան պատրաստում է ձեզ ներկայացնել իր սպասված հյուրին, եւ ես մեծագույն սիրով հյուրընկալ եմ Արատ Պրոմոշնի եւ Պրոֆ Muay Thai ֆեդերացիայի առաջատար մարզիկ, նաեւ գործող, հա, մարզիկ Նարեկ Քալաշյանին։ Նար ջան, ողջույն։ Բարև, Դին ջան։ Հիմա շատ իմ ընկերներից ասում էին՝ Հակոբովնա, Քալաշյան եղբայրներին, brother-ները, որը իմ ամենակարևոր մեծ ընկերներն են տարիներ շարունակ, ինձ մոտ տաղավարում միշտ իմ Ռոմանն է Հովիկի հետ, իսկ Նարեկը առաջին անգամ, այնպես որ բարի գալուստ քեզ։ Ուրախ եմ շատ։ Փոխադարձ, ինչպե՞ս ես։ Լավ, դուք ոնց եք։ Լավ, Նար, ես գիտեմ, որ քեզ մոտ զբաղվածությունը շատ մեծ է, որովհետև մենք մոտ երկու շաբաթ է չէինք կարողանում հասկանալ, որ գրաֆիկով, ինչ ժամ, ոնց անենք, որպեսզի Նարեկը մեզ մոտ լինի տաղավարում։ Փաստով դուրս է գալիս Նարեկը եւ մարզիկ է, այսինքն դու եւ մարզվում ես, եւ մարզում ես։ Նար, ոնց ես հասցնում, ժամային գրաֆիկը ոնց ես անում։ Ժամային գրաֆիկը ճիշտ է շատ քիչ է, բայց կարողանում եմ հասցնեմ, քանի որ զբաղվում եմ իմ սիրած մասնագիտությամբ, ու երբ որ ինչ-որ մի հատ բան սիրում ես, ավտոմատ ուրեմն տեղավորում ես այդ ամեն ինչի մեջ, հենց որ Ես այստեղ ասում եմ Ararat Promotion եւ Muay Thai Ֆեդերացիա, այսինքն նաեւ այդ անկյուններն էլ ես կարողանում տեղավորել ժամանակի մեջ։ Կոնկրետ պրոֆեսիոնալ Muay Thai ֆեդերացիայում ես մարզվում եմ որպես մարզիկ, իսկ որպես մարզիչ արդեն Tornado Fight Ակադեմիան, որը որ վերաբացվել է քաղաք Արմավիրում մի քանի ամիս առաջ, այդտեղ հանդիսանում եմ որպես գլխավոր մարզիչ եւ ինքս մարզում եմ կոնկրետ կամեկ եւ Muay Thai սպորտաձևերը։ Իսկ տարիքայինը։ Տարիքայինը 5 տարեկանից սկսած բոլոր տղաները եւ աղջիկները կարող են գան, ինչպես սկսնակները, այդպես էլ պրոֆեսիոնալները։ Լավ, այդ նշանակում է, եթե հիմա մեզ լսում են առավելևս այդ տարածաշրջանում, դե մեզ հանրապետությունն է դիտում, այսինքն հարգելիներս, հատուկ ձեզ համար փաստորեն նվեր ունի Նարեկը։ Եթե նրանք ցանկանան թեկուզ, չգիտեմ, զրոյից կամ բազային տարբերակով, օրինակ ծնողներն չեն, որ ասում են փոքր են լինում, որոշում են իրենց երեխաները որտեղ, ուր, ոնց գնա։ Բաց դաշտ եք, դա նշանակում է դուք հիմա էլ կարող եք ընդունելություն կազմակերպել։ Միանշանակ 5 տարեկանից սկսած ընդունում ենք ընդունելություն բոլոր տղաներին եւ աղջիկներին։ Նար, կա չափանիշ ընդունելության ընթացքում, ինչն եք ստուգում։ Ոչ մի չափանիշ չկա, որովհետեւ բոլորն է կարող են մարզվել, կարևորը ցանկությունն է։ Կապ չունի ինքը ուժեղ է, թույլ է, հենց մեր գործողությունը նրանում է կայանում, որ մենք հիմքը դնենք զրոյից ու դաստիարակենք, պարապացնենք այնպես ոնց որ պետք է։ Նար, իսկ սիրողական խումբ կա։ Սիրողական է կա, պրոֆեսիոնալներ կա։ Ես կոնկրետ հիմնականում սիրողականի վրա եմ, որովհետև իմ մարզիկները բոլորը սկսել են զրոյից, ճիշտ է, 4 ամիս է որ մարզում են, բայց արդեն մեծ արդյունքներ ունենք, որտեղ մի քանի մրցաշարերում հենց իմ աշակերտները արդեն հաղթող են ճանաչվել։ Հիանալի է։ Իսկ որպես գործող մարզիկ, ինչ ունենք այս տարի, ինչ ունենք ներկայացնելու, Նար։ Այս տարի մարտ ամսին տեղի կունենա պրոֆեսիոնալ մրցաշար, TFC մրցաշարը, 14-րդ, այդտեղ կմենամարտեն պրոֆեսիոնալ մենամարտ, նաև մարտ ամսում տեղի կունենա Թայլանդում աշխարհի առաջնություն, հուսամ կմասնակցեմ ու կանեմ ամեն ինչ, որ հռչակվեմ աշխարհի չեմպիոն։ Նարեկ, հուսամ կմասնակցեմ, ինչ որ հատուկ թեմա կա մասնակցելու համար։ Հատուկ թեմա ֆինանսավորումն է, որը որ ամենացավոտ կետն է։ Ամենացավոտ կետն է, որ պետքա կամ պետությունը, կամ հովանավորեն հատուկ մարդիկ։ Լսեցիք։ Էդ էսպես։ Հիմա Քալաշյան եղբայրները, որը ջանք ու եռանդ չեն խնայում տարիների ընթացքում են, որ բարձր դիրքերում, իսկ Tornado Fight-ի ստեղծման օրվանից ես նրանց կողքին եմ, գիտեմ թե ինչ է սպասում, այսինքն փաստով դուրս է գալի Հակոբովնան 14-րդն էլ է վարելու, ինչի իմ համար կարևոր է, մեկը մյուսից խիստ տարբերվում է, վստահ կարող եմ ասել, եւ որ ասում է, եւ քանակով, չէ՞, ես ոնց հասկացա, արդեն 1000-ից ավել անցնում ենք ամեն ամիս, ամեն տարի, ներողություն, եւ ակումբներ, որոնք ձեզ հետ միշտ աշխատում են, Նարելի, կան։ Միշտ աշխատում են ու ավել են ավելանում, քանի որ թե Հայաստանում գտնվող մարզիկների քանակն է շատացել, որ իրանք ուզում են մասնակցեն մրցաշարին, բացի դրանից նաև Ռուսաստանում, նաև Ռուսաստանի մարզիկներն են ուզում արդեն մասնակցեն այս անգամ։ Իրանք էլ են տեսել, լսել են, որ մրցաշարը շատ լավ է կազմակերպվում ու հիմիկվանից արդեն հայտ են ներկայացնում, որ իրանք նույնպես մասնակցեն։ Հիանալի է։ Մի հարց էլ, եղբայրներով չգիտեմ դուք ինչքանով եք բնավորությամբ տարբեր թե ոնց, ամենաշատը ում հետ ես վիճում, Նարեկ, ճիշտն ասա։ Երկուսի։ Երկուսի հետ էլ հաղթողը դու ես, թե կներես Ռոմ Հովջան, Նայած ինչ կներես։ առումով։ Շատ լավ։ Եվս մեկ անգամ խնդրում եմ, ներկայացնու տարածաշրջանը Հոկտեմբերյանում փաստորեն։ Արմավիր մարզում, այո։ Արմավիր մարզում։ Մնացած հարցերի համար իմ կարծիքով կարող են գնել եւ գրել Tornado Fight-ի էջը, բավականին ակտիվ աշխատում է։ Նրանց թե ինձ կարող են գրել։ Ինձ կարող եք գրել, ես ձեզ կօգնեմ, որովհետեւ ինձ ավելի շատ են օգնում։ Նար, բայց ես քեզ համար ունեմ բլից հարցեր։ Արի նաև, քանի որ եւ Հովոյին, եւ Ռոմանին կարողացել եմ հարցերի օգնությամբ ներկայացնել, թե նրանք ինչպիսին են լավ տղա, այլ ոչ թե մարզիկ կամ մարզիչ։ Փորձենք նաև քեզ մի քիչ բացահայտել։ Պատրաստ ես։ Փորձենք, բաց։ Երկար չմտածես, Նարեկ։ Օրը սկսվում է առավոտյան ժամը։ Նայած որ, որ օրը որ մարզումը ուշ եմ սկսում, մի քիչ ուշ, իսկ որ օրը շուտ, ժամը 8-ից։ Իսկ ուշը ո՞րն է, ասենք, գոնե 10։ 12, 1։ Ախ, են որ հավեսով ասեց ժամը։ Իսկ աչքերը բացելուն պես սուրճ, հեռախոս։ Սուրճ, միանշանակ։ Բա հեռախոսը։ Հեռախոսը մի քիչ հետո։ Չեմ հավատում։ Ես չեմ հավատում։ Ես վստահ եմ, որ տղաները առաջինը հեռախոսին են նայում։ Մի հատ ցենց կտցնում եք, տեսնեք քանի նամակ։ Շատ է ժամը։ Շատ լավ։ Փաստով դուրս է գալիս, որ դու սուրճի սիրահար ես նաև։ Իսկ նախընտրում ես առավոտյան սուրճը, թե երեկոյան թեյը։ Առավոտյան սուրճը։ Լավ։ Սպորտային հագուստ, թե երեկոյան։ Սպորտային։ Օրվա մեջ քանի անգամ կարող է Նարեկի տրամադրությունը փոխվել։ Շատ։ Իսկ այդ տրամադրության փոփոխությունը շրջապատիդ վրա ազդում, հա։ Չի ասի, փակ եմ։ Հա, չեն նկատում։ Շատ լավ, այդ լավ բան է։ Ով կամ ինչը կարող է Նարեկին հունից հանել։ Չեմ կարող ասեմ ով, բայց թեթև մի բան էլ կարող է հունից հանի, որտեղ մի քիչ էմոցիոնալ եմ։ Հա, իսկ այն որ ռեժիմ եք պահում, այն որ նյարդային եք լինում, այդ ժամանակ ավելի է, չէ՞ լինում։ Ավելի է լինում, բայց փորձում եմ մաքսիմալ ինձ զուսպ պահեմ։ Ապրես։ Նախընտրած ուտեստ ունես։ Չէ, ասի։ Իսկ խմիչք։ Խմելու հետ вообще սեր չունեմ, միակ բանը որ խմում եմ կոֆեն է ու կոլա։ Դա նշանակում է, որ կենացներից էլ հեռու կլինես, բայց կա կենաց, որ ուղղակի լսում ես ու դուրդ գալիս է։ Չկա։ Շատ լավ, բայց ես քեզ կարող եմ վերջում ասել դա։ Ավելի ճիշտ կա կենաց։ Մեր զինվորների կենացը միանշանակ։ Վերջացավ։ Ես գիտեի, որ դա է լինելու։ Ինչի մասին Նարեկը երբեք չի բարձրաձայնի։ Անձնական թեմաներից։ Լավ։ Մարդ կա, ով գիտի քո բոլոր գաղտնիքները։ Չկա տենց մարդ, դու քո մեջ շատ լավ։ Դե կոնկրետ այնպես գաղտնիք չունեմ, որ պետք է իմանան։ Իսկ ով է քո կյանքի հերոսը։ Իմ հերոս ընկերները։ Շատ լավ։ Ինչից է վախենում Նարեկը։ Դավաճանությունից։ Նա, եթե այս սպորտաձևը, որ դու հիմա ընտրել ես, եթե դա չլինի, ապա ինչ կարող էր լինել։ Որ սպորտաձևը կընտրեիր։ Որն ես ավելի շատ սիրում։ Բռնցքամարտ եմ սիրում։ Հա։ Սիրում եմ նայել։ Չնայած մոտ ես, բայց լավ։ Իսկ Քիմ Քարդաշյան թե Վիագրա։ Քիմ Քարդաշյան։ Եթե խորտակվող նավ լինի, առաջինը ձեռք կմեկնես Հովոյին թե Ռոմանին։ Այդ հարցի պատասխանը չեմ կարող տալ։ Շատ լավ։ Ես վերջը ինձ զանգել են Ռոմանը Հովոն ես եթերից հետո։ Իսկ դու շփվում ես Աստծո հետ։ Իմ ներքին Աստծո հետ, հա։ Ինքս իմ մեջի Աստծո հետ շփվում եմ շատ։ Շնորհակալ ես լինում, թե խնդրում ես։ Շատ շնորհակալ եմ լինում։ Շատ լավ։ Եվ Հաբիբ թե Մակգրեգոր։ Մակգրեգոր։ Եվ ունես կարգախոս։ Երբեք չհանձնվել։ Ապրես։ Դա ինձ թվում է եղբայրների մոտ լավ է ստացվում։ Իսկ ավարտին եւս մեկ հարց։ Ես գիտեմ, որ շատ շատերն էին ասում, Նարեկին հիմա սպորտը ավելի շատ քաշում է, պահում է այդ սպորտաձևի մեջ նրա համար, որովհետև կորցրել է հերոս ընկերներին ու կարծես թե այդ դուխը դու պահպանում ես քո մեջ, դա ճիշտ թեմա է։ Ճիշտ թեմա է, շատ-շատ անգամ ա եղել, որ ցանկացել եմ սպորտից արդեն հրաժարվել։ Ինչ-ինչ պատճառներով չէ ստացվում, բայց չեմ հրաժարվել մի բանի համար, քանի որ կորցրել եմ հերոս ընկերներ, նաև հերոս եղբայր, ու իրանց խոսք եմ տվել, որ իրանց անունը միշտ պետքա վառ պահեմ, միշտ պետքա մրցաշարի ժամանակ հաղթեմ ու իրանց անունը տամ, ու այդ ամեն ինչը պահել ա, ու փառք Աստծո եղել է արդեն դեպք, որ հաղթել եմ, իրանց եմ նվիրել ու դեռ շատ անգամներ լինելու է։ Ապրես, շնորհակալ եմ քեզ, դա ամենակարևորը դրա համար։ Իսկ ես շնորհակալ եմ նաև հեռուստադիտողներին, որ ասում են Ձինա ինչու են բացակայում Քալաշյան եղբայրների։ Ի դեպ, քանի որ վերջի ժամանակահատվածում Ռոման էլ բավականին մեծ հաղթանակ գրանցեց, ասեմ, որ նա պատրաստվում է օրիգինալ տարբերակով ներկայանալ մեր թողարկմանը, կլինի այստեղ, նորից առաջինը կկիսվի, բայց ես իմ կրտսեր ընկերոջը շնորհակալ եմ, որ այստեղ ես։ Եվ վստահ եմ մենք շատ շուտով կհանդիպենք, կփորձենք միասին նորից ցույց տալ, թե ինչ է անում առավել ևս Tornado Fight-ը։ Շնորհակալ եմ շատ քեզ։ Ես էլ եմ շնորհակալ, Ձին ջան։ Իսկ այսքանից հետո էլ շնորհակալ եմ բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր որ հետևում են, գնահատում են, մեկնաբանում են եւ ինչու ոչ, նաև հետևում են կրկնությանը եւ իհարկե մեր YouTube-յան ալիքին։ Մինչեւ հիմա ձեզ հետ լավագույն էր Քալաշյան եղբայրներից եւ իհարկե ձեր Ձինա Ակոպովնան։ Ինձ փնտրեք եւ գտեք բացառապես 21 թվի եթերում։ Բարինը ձեզ։ Hey, yo, Milo! Yeah, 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 yeah. C'est coquin, Lilith Karapetian, nigga. Խանդելա, իմ սերը խանդելա, խանդելա, իմ սիրտը խանդելա, խանդելա, իմ սերը խանդելա, ամպելա, երկինքս ամպելա։ Get me love when you block, when you enter the club. Everybody jump in the floor like a duck. We can jump every night, baby girl, you so up. Make it bad man love, get up, we can chop. I like it when you move, señorita. Come on, shake your body, mamacita. I like it when you do them things, señorita. Mami, yo te quiero. Bad man killer, me don't care. Էլի նորից մի կաթիլ մեղրից սարքեցիր պատմություն, հանգիստ եղիր, քեզ վեճից շեղիր, խենթ իմ սեր, տաքարյուն։ Խանդելա, իմ սերը խանդելա, խանդելա, իմ սիրտը խանդելա, խանդելա, իմ սերը խանդելա, ամպելա, երկինքս ամպելա։ When you enter the club, everybody scream. When you move to the booty, everybody crazy. Me never ever stop for your love, baby, down, down. Like it where your booty down low, baby, calm down. Me wanna go now, she tell me please sit down. My body in my body, she tell me please sit down. She wanna make it crazy, and make me feel so, baby. Dun, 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 dun,